Սիրելի հայրենակիցներ, այսօրվա մեր հավաքը կարծում եմ, որ ոչ միայն խորհրդանշական է, այլ մեկնարկը լինելու մեր պայքարի և այդ պայքարը անպայման ավարտվելու է հաղթանակով, ես դրանում չեմ կասկածում. Մենք մեր ազրաչի ազատամարտը հենց այդպես էլ սկսեցինք. Մենք հասկացանք, թե որտեղ է մեր ուժը, որտեղ է մեր ուժի աղբյուրը, դա մեր միասնությունն է. Եվ Շտամին այսօր ցույց է տալիս իր գլխավոր հարվածի ուղղությունը այս անցակետը դնելով. Նա մեզ ուզում է բաժանել, որտեղ գիտի, բաժանելով կարելի է տիրել այս ժողովրդին. Ուրիշ ձև չկա, որ այս ժողովուրդը հանձնվի, նրան միայն ներսից պետք է պառակտել, միայն պետք է ներսից բսկտել, որ հնարավոր լինի հաղթել. Ես են անում այսօր. Եվ այսքան տարիներ շարունակ մեր գլխին ես վերջի ժամանակ հենց ես գործընթացն են փաթաթել։ Մեզ սովորեցնում են, մեզ համոզում են, որ մենք անճար ենք։ Մենք իրավունք չունենք մեր պայքարը առաջ տանելու, որովհետև դա ձախողված պայքար է, որովհետև Շտամին ուժեղ է, Շտամին մեզից մեծապատիվ, մեծահարուստ, բազմափորձ, հնարավորություններով օժտված, ամեն ինչով մեզից գերազանցում է։ Մենք եթե այդպես մտածեինք, առաջի ազատամարտն չէինք սկսի։ Այն ժամանակ նույնը չէր, այն ժամանակ էլ նույնն էր, այն ժամանակ էլ Շտամին բազմապատիկ էր, և մեզից ավելի հնարավորություններ ու ռեսուրսներ ուներ, բայց մենք միացանք մեկ գաղափարի շուրջ, որ Հայաստան, Արցախ մեկ են, միացում սկսվեց, դրանով սկսեց շարժումը, և միացումը բերեց իսկապես միացման, միացումը բերեց միասնության ձևավորման, Արցախ, Հայաստան, Սփյուռք, այսօր ինչ է մնացել այդ եռամիասնությունից, բսկտել են մեզ, և հենց դա է սանդարձակ դարձրել Շտամուն, և դրա համար է նա եկել մեր քթի տակ անցակետ դրել, որտեղ եթե դուք ու թուլությունը ցույց ես տալիս, դրանով ես միայն սանդարձակ դարձնում և կայթակղում նրան, որ հարձակվի քո վրա, ես ա եղել, մենք մեր Շտամուն ճանաչում ենք դարերի խորքից, ես ա իրականությունը, մենք պետք է միավորվենք, ուրիշ երկ չկա, այն ճանապարհը, որը մեզ ներկայացնում են անճարության մղող ճանապարհը, դա ինքնաոչնչացման, ինքնավերացման անպատիվ կյանքի ճանապարհ է, պատվով ապրելու համար մենք պետք է միավորվենք պայքարով ձեռք բերենք մեր կորցրածները, վերականգնենք, չեն միավորվում հանձնվելու համար, միավորվում են պայքարելու համար, իրենց նպատակներին հասնելու համար, իսկ մեր նպատակը մնում են նույնը, մենք ուրիշից ասում եմ, մեզ չեն գերադասում, բայց մենք գիտենք, որ մեզ հայ են ասում, և մենք ուրիշինը չենք ուզում, մենք մեր հող ու ջրի վրա ապրել ենք ուզում, դրանից արդար պայքար չի կարող լինել, մեր եղբայրներն ու քույրերը այդ պայքարի օրինակն են այսօր տալիս Արցախում, այո, արդեն 6 ամիս է դառնում, որ մեր եղբայրներն ու քույրերը մեր աչքի առաջ, մեր անհաղորդ աչքի առաջ ընդհանուր առմամբ պայքարում են մենակ, գտնվելով շրջափակման մեջ, չեն հանձնվում, եթե համար հաջողելու են, հնարավոր չի լինելու կոտրել Արցախցու հոգին, որտեղ այդ ժողովուրդն է, որ մսով արյունով կարչած է իր հող ու ջրին, և մենք իր հենց հետ պետք է լինենք, մենք էլ մեր մսով ու արյունով պետք է կարչենք մեր հող ու ջրին, մենք նույն արյան կրողն ենք, մենք նույն նպատակի համար ենք, և այս ազգը այդ առաքելությունն ունի, մենք իրավունք չունենք գործնելու, այն ինչ որ արյան գնով ձեռք են բերել մեր նախկինները, մեր հերոսները, ինչ կասեն նրանք երկնքից մեզ, ամենամեծ ամոթն ա լինելու ես սերունդի, եթե կորցնի են ինչ որ ձեռք բերվեց, և սա է մեր պարտքը, որ այսօր եկել ենք այստեղ, մենք եկել ենք, այո, Ադրբեջանին, Շտամիներին ցույց տալու, որ դուք չեք կոտրել հայի ոգին, այստեղ կա պայքարող ազգ, և դուք չեք կարող նրանց ընկի բերել, ինչպես չեք կարողացել անել դարեր շարունակ, կա այս պայքարող տեսակը, և այդ պայքարող տեսակն է, որ առաջնորդելու է ազգին, ուրիշ ճանապարհ չկա, մենք պետք է նաև միջազգային հանրությանը շատ հստակ ուղերձ ուղենք, որ ում եք պաշտպանում ենք նրան, ով որ ուժով, սպառնալիքներով, պատանդ պահելով 120 հազարից ավել մեր բնակչությանը, իր կամքն է թելադրում, ինչ-որ թղթեր է բերում, որ ստորագրեք,
Եվ դուք դրա հովանավորն եք դառնալու։ Այսինքն, աշխարհակարգ այլևս գլխի վար շուռ է եկել։ Արդարություն չկա, ճշմարտություն չկա, բա ինչի համար եք դուք։ Միջազգային կառույցներ ինչի համար եք դուք։ Եթե չպտի բռնեք բռնապետի ձեռքը, եթե չպտի բռնեք բռնություն կիրառողի ձեռքը, անարդար պատերազմ մղողի ձեռքը, բա ինչի համար եք դուք։ Իրենք պետք է հասկանան, որ ինչպես էլ հասնեն այսպես կոչված այդ փաստաթղթին, այդ փաստաթղթը ուժ չի ունենալու։ Այն փաստաթուղթը, որը չի հիմնված արդարության, ճշմարտության վրա, ուժ չունի։ Նա վերանալու է, դա ժամանակի հարց է։ Միայն ճշմարտությունն ու արդարությունն են, որ դիմանում են ժամանակի փորձությանը։ Եվ ամենակարևորը, ես ուղերձը նաև իմ ուղում եմ այսօրվա Հայաստանի իշխանություններին։ Սթափվեք։ Դուք ունեք շատ կարճ ժամանակ սթափվելու։ Դուք եք պառակտել այս ազգը։ Դուք եք խզումներ առաջացրել մեր մեջ։ Դուք ինքներդ խզում եք առաջացել իշխանություն ժողովրդի մեջ։ Դուք խաբել եք իշխանությանը, եկել եք իշխանության մի ծրագրով, Արցախի հարցով մասնավորապես, բոլորովին այլ ծրագիր եք իրականացնում։ Դրանից էլ բացարձակ խաբեություն։ Դուք խաբել եք ազգին, ասելով, որ դա անճար է, ասելով, որ մենք այլ ճանապարհ չունենք։ Դուք խզումներ եք առաջացրել մեր մեջ։ Այսօր Արցախը կտրված է Հայաստանից, Եռամիասնությունը խաթարված է, եւ խաթարվել է ձեր օրոք։ Այդ ամենամեծ պատիժն ու անարգանքն է, որ կարող է լինել որևէ մեկին, որ այսպիսի բան կաներ հայ ժողովրդի հետ։ Եվ ուրեմն, մյուս խզումները դուք առաջացրել եք մեր բարեկամ երկրների հետ, նրանց հետ, որոնց համար Արցախը եւ Հայաստանը հայկական մնալը նույնպես կարևոր է։ Կարևոր է երկրների համար, որ մենք մնանք հայկական։ Ո՞ր են դրանց հետ մեր հարաբերությունները։ Փչացած է, խզված են այդ կապերը։ Այս ամենը կամ պետք է վերականգնեք կարագորեն, կամ հեռանաք, ուրիշ ճանապարհ չկա։ Պետք է հեռանաք, որ այս խզումները վերացվեն։ Մենք պետք է վերականգնենք իշխանություն, ժողովուրդ, պետություն, ամուր կապը, որ Հայաստանը լինի լիարժեք պաշտպանը Արցախի, որ տեր կանգնի իր հանձնառությանը։ Չի կարող մի հատվածը մորմոքալ ցավից, մյուս հատվածը անհաղորդ ապրել։ Հնարավոր չի դա։ Մենք մի օրգանիզմ ենք։ Չի կարող օրգանիզմի մի օրգանը ցավ ունենալ եւ ամբողջ օրգանիզմը չցավա դրա համար։ Մենք էս պետք է հասկանանք, եթե ոչ, այն կանենք, ինչ որ ճշտամին է ուզում։ Այո, մենք կբզկտվենք եւ դրանից կօգտվի այդ անցակետը, կտեղափոխվի, չի մնա ստեղ։ Կարելի հաստի մեր տան դեմ, մեր շենքի դեմ ամտնելու, մեր տուն են մտնելու, ով չի տեսնում դա։ Պետք է մենք սթափվենք եւ այսօրվա այս հավաքը ինձ մեծ հույս է ներշնչում, որ այս տեսակը, այո, պետք է առաջնորդի պայքարը, որ մենք այս անճար վիճակից մեր ժողովրդին դուրս անենք, ցույց տանք, որ պայքարի հնարավորություն կա, եւ այդ ինչ անելը, այդ աղբյուրները հենց մեր մեջ են։ Առաջի գլխավոր հարցը, այո, վերականգնել եռամիասնությունը, Արցախ, Հայաստան, Սփյուռք։ Մենք պետք է շնչենք նույն օդը, նույն հնարավորությունները միասին մեկտեղ ենք, որ կարողանանք մեր հաջողություններն ապահովել։ Եվ եթե դա չի անելու, որևէ իշխանություն նա չի կարող առաջնորդել այս պայքարը։ Պետք է կան պայքարող եւ պայքար կազմակերպելու ընդունակ իշխանություններ։ Երկրորդը, մենք պետք է ամրացնենք մեր պաշտպանունակությունը։ Չնամին հենց տենում է, որ դու դիմադրողականությունդ կորցրել ես, հարցակվելու է։ Գալու է այնքան, ինչքան իրան թույլ ենք տալիս։ Մենք պետք է կարողանանք ցույց տալ, որ մենք պաշտպանված ենք։ Համար պետք է ամրացնենք մեր բանակը։ Վերացնենք այս հիմարությունները մեզ պառակտող մեր գեներալներին, վաստակած մարդկանց, հետապնդելու ես մտոլորտը վերացնենք, վերականգնենք մեր ուժը, եւ բանակին կից ստեղծվի աշխարհազոր։ Աշխարհազոր, որը կարող է թույկուն կանել բանակին եւ կարողանա միասին մեր դիմադրողականությունը ապահովել։ Եվ վերջապես շատ-շատ կարեւոր է, որ մենք նաեւ դիվանագիտական մարզում, այո, կարողանանք այն երկրների հետ զորակցություն ապահովել, որոնց համար, նորից եմ կրկնում, մեր հայկական մնալը կարևոր է։ Արցախի եւ Հայաստանի հայկական մնալը կարևոր է։
Եվ իրենց հետ մենք պետք կարողանանք աշխատել։ Այս են մեր ուժի աղբյուրները։ Այս ուժի աղբյուրները ցամաքացնողը մեր բարեկամը չի։ Ինչպես ասում է Շիրազը, Ղարաբաղը Հայաստանից փոկողը, Հայաստանի եղբայրը չի։ Ոչ միայն եղբայրը չի, Հայաստանի ճշտամինը։ Մենք սա պետք է հասկանանք։ Չի կարելի թույլ տալ, որ Արցախը Հայաստանից փոքեն։ Միացում եւ միասին դեպի առաջ, դեպի հաղթանակ, միացում, միություն, պայքար հաղթանակ, սա է մեր ճանապարհը։